Մինչ տեսանյութին անցնելը, խնդրում ենք բաժանորդագրվել ալիքին և սեղմել լայք։ Երեկ Այա Սոֆիա մսկիթում կատարված առաջին նամազը թուրքական իսլամի պարզ մարտահրավերն էր քրիստոնյա աշխարհին։ Հուլիսի 10-ին Այա Սոֆիան կրկին մսկիթի վերածելու որոշումը հայտարարելու ճարում Էրդողանը մասնավորապես ասել էր. «Մենք հիմնվում ենք 1453 թվականին Կոստանդնուպոլիսը գրաված Սուլթան Մեհմեդ Ֆեթիհի որոշման վրա և ոչ թե Թուրքիայի Հանրապետության օրոք ընդունված մի օրենքի, որը ըստ էության նոր թուրքերենով գրված փաստաթուղթ է և չունի որևէ իրավական հիմք. Եվ հետագայում, եթե որևէ մեկը համարձակվի կեղծ փաստաթուղթ պատրաստել, փոխելու Այա Սոֆիայի մզկիթի կարգավիճակը, ամենամեծ մեղքի բաժինը նրան է ընկնելու»։ Էրդողանի տեքստը կարելի էր կարդալ այսպես. «Թուրքական արժեքը Օսմանյան կայսրությունն է, գումարած երազած թուրանական աշխարհը»։ Կոստանդնուպոլսի գրավումը և Այա Սոֆիան մզկիթ դարձնելը թուրքական բնական և իրական օրենքների դրսևորում է, որից շեղումը և բանական անունը կրող թղթի օրենքները հանգեցնում են թուրքական հանրապետության նման թուրքական մարմինը նեղող հագուստի։ Թղթի վրա գրված և բանական որակված օրենքները իրավական չեն, եթե դրանք ամրագրված չեն ուժի օրենքով։ Եթե որևէ մեկը համարձակվի, թղթի վրա գրված կեղծ փաստաթղթով մզկիթ Այա Սոֆիայի կարգավիճակը փոխել, նա կպատժվի իրական, ուժի օրենքով։ Դե փորձեք տեսնենք, ազգին ուղված այս խորհրդանշական ուղերձը կրկնակի ուղեր ձեր քրիստոնեական աշխարհին։ Սրանով Էրդողանը վերահաստատում էր նախկինում արած իր բազմաթիվ հայտարարությունները, թուրքական օրենքը զենքով նվաճացնե, ոչ թե փաստաթղթով ընդունված սուտ օրենքը, որ Թուրքիայի Հանրապետության հետ եկած նոր թուրքերենը և դրանով թղթի վրա գրվածը թուրքերի համար անարժան, անարժեք կեղծ բան է։ Թուրքիայի Հանրապետությունը կեղծ հագուստ է և նեղ է գալիս թուրքական մարմնին։ Լոզանի որոշումները նիհարած Թուրքիայի վրա են կարված։ Հիմա Թուրքիան կիրացել է և պատրաստվում է ուժի օրենքով փոխել այդ հագուստը։ Ուշագրավ է, որ ազգին ուղված Էրդողանի ճառը ներկայացնելու համար ընտրվել էր տարօրինակ թվացող ժամ, 20:53 րոպե, ինչը թերևս ակնարկում է Կոստանդնուպոլիսի գրավման տարեթիվը, 1453-ը, բայց կարող էր ընտրել 14:53 րոպե, սակայն 1453 թվականն անցյալ է, իսկ 20:53-ը կարող է ակնարկել ցանկալի ապագան, 2053 թվական, երբ լրանալու է Կոստանդնուպոլսի գրավման 600 տարին և որը մեծ հավանականությամբ Էրդողանի երազանքով թուրքերը պիտի դիմավորեն ուժի իրավունքի նվաճումներով, բայց հուլիսի 10-ի Էրդողանի ուղերձի ենթատեքստերը շատ են, դրանցից մեկն էլ հանրապետական, քեմալական Թուրքիայի Մուստաֆա Քեմալի հռչակած հանրային կարևորագույն սրբազան արժեքների փոփոխությունն է։ Այդ արժեքները խարսվում են Քեմալի անձի սրբազնացման, նոր թուրքերենի, Թուրքիայի աշխարհիկացման և եվրոպականացման վրա։ Քեմալի անձի սրբազնացման հանրայնացումը Թուրքիայում սկսվել էր 1926 թվականին Կոստանդնուպոլսի Սուլթանահմետ անունը կրող հրապարակում։ Սարաբուռնու այգում ավստրացի քանդակագործ Հենրիխ Կրիպելի քանդակած Մուստաֆա Քեմալի արձանի տեղադրումով։ Արձանի տեղադրման համար ընտրվել էր շատ խորհրդանշական տարած Կոստանդնուպոլսի հիմնարկեքի վայրը։ Մեր թվարկությունից առաջ 7-րդ տարում Հունաստանի Մեգարա քաղաքից դուրս եկած հույների կողմից Կոստանդնուպոլսի հիմնադրումը, կենսագրությունը, սկսվել է հենց այդ տարածքից։ Դա Բոսֆորի ասիական ափն է և գտնվում է Բոսֆորի եվրոպական ափին հիմնված հունական քաղկեդոն քաղուտի ճիշտ դիմացը, ներկայիս Ստամբուլի Քադաքիոյի թաղամասը։ Մեգարա քաղաքից տեղափոխված հույներին այստեղ էր առաջնորդել Բյուզան դանունով թագավորը, որի անունով էլ նոր հիմնադրվող քաղաքն անվանվել էր Բյուզանդիոն։ Կոստանդնուպոլիս այն պիտի կոչվեր շուրջ 1000 տարի հետո, 330 թվականին, երբ Կոստանդին կայսրը Բյուզանդիոն քաղաքը հայտարարեց Հռոմեական կայսրության մայրաքաղաք, քաղաքը կոչվեց Կոստանդնուպոլիս, իսկ 395 թվականից այն դարձավ Բյուզանդական կայսրության մայրաքաղաքը։ 1100 տարի անց, 1453 թվականին, Կոստանդնուպոլիսը նվաճած Սուլթան Մեհմեդ II-ը Հռոմեա-Բյուզանդական կայսրությունների մայրաքաղաքը հռչակեց Օսմանյան կայսրության մայրաքաղաք և իր հերթին նոր խորհրդանշական հիմնարկեքով վերամկրտեց քաղաքի հիմնադրման վայրը, ազդարարելով նոր Օսմանա-Իսլամական մշակութային և քաղաքական դարաշրջանի սկիզբը։ Սուրբ Սոֆիան վերածելով Այա Սոֆիա մզկիթի և կողքը 1616 թվականին կառուցեց Կոստանդնուպոլսի հանրահայտ Սուլթան Ահմեդ մզկիթը, Կապույտ մզկիթը, որի անունով էլ հրապարակը կոչվեց Սուլթան Ահմեդ, 470 տարի անց,
Օսմանյան կայսրության մնացորդները փրկած եւ Լոզանի կոնֆերանսով թուրքական հայրենիք հիմնադրած Մուստաֆա Քեմալը պաշտոնապես Թուրքիայի Հանրապետության մայրաքաղաք ճանաչեց Անկարան, մերժելով ժառանգել Հռոմեա Բյուզանդա Օսմանյան կայսրությունների մայրաքաղաքը, իսկ 1939-ին հրահանգվեց Թուրքիայի պաշտոնական կրագրություններում Կոստանդնուպոլիս անվան փոխարեն օգտագործել թուրքերենում վաղուց կիրառվող Իստանբուլ անունը։ Մուստաֆա Քեմալը, սակայն, Կոստանդնուպոլսի ծննդավայրում նոր դարաշրջանի խորհրդանշական վերամկրտության ավանդույթին իր ներդրումն ավելացրեց 1926 թվականին Սուլթան Ահմեդ հրապարակում տեղադրելով սեփական Թուրքիայում Մուստաֆա Քեմալի առաջին արձանը և Այա Սոֆիան մզկիթից վերածեց թանգարանի։ Թանգարանը անցյալի մասին է խոսում։ Մուստաֆա Քեմալի Թուրքիայում քրիստոնեությունն անցյալ էր նաև Օսմանիզմը, դրանց տեղը թանգարանում էր։ Իսլամական մզկիթի դերը կատարում էր Սուլթան Ահմեդի կառուցած Կապույտ մզկիթը, իսկ Կոստանդնուպոլսի թուրքահպատակության խորհրդանիշի դերակատարությունը իր թուրք Մուստաֆա Քեմալի արձանը։ Մուստաֆա Քեմալը Օսմանյան անցյալը հետևողականորեն թուրքացնում էր։ Հիմա Էրդողանը անրջում է նոր Օսմանյան կայսրության մասին։ Նա արդեն քանիցս հայտարարել է Լոզանի կոնֆերանսի որոշումները հարցականի տակ դնելու մասին, իսկ հուլիսի 10-ին խոսում էր նոր թուրքերենի բերած կեղծիքի մասին։ Նոր թուրքերենը եվրոպականացնող Թուրքիայի լեզուն է, իսկ Էրդողանը դաղված է Եվրոպայի չկամությունից, դիվանագիտական ուժի օրենքից։ Նա պիտի վերադառնա, եթե արդեն չի վերադարձել, թուրքական բնական զենքի ուժի օրենքին։ Զենքի ուժի օրենքը թանգարանային արժեք չի, և թող քրիստոնյա աշխարհը տեսնի քրիստոնեական խորհրդանշական տարածքում իր վաղեմի տաճարի վերաիսլամացումը, որպես զենքի ուժի օրենքի առայժմ խորհրդանշական հաղթանակ։ Էրդողանը մինչև կոկորդը կուշտ է քեմալական Թուրքիայի նեինիմներից։ Էրդողանական Թուրքիան կվերադարձնի 1453 թվականին Կոստանդնուպոլիսը զենքի օրենքով նվաճած Սուլթան Մեհմեդ Ֆեթիհի արժեքները։ Ահա Էրդողանի կարճ ճարի կարևոր ուղերձներից մեկը, եթե ոչ ամենակարևորը։ Վերջին օրերին թուրքական թերթերը շատ են գրում քրիստոնյա աշխարհի կողմից իսլամի պաշարվածության մասին։ Թուրք մեկնաբաններից մեկը երեք նամազը ներկայացնելիս հայտարարեց, որ պետք է պատրաստ լինել առաջիկա քրիստոնեական կրողներին, քանի Ստամբուլը մեր հողն է, մեր թորները հետագա դարերում ենթակա են լինելու կրողների։ Մեր նամազը իսլամի պաշարվածությանը հզոր պատասխան է։ Թուրքական իսլամն իսկապես պաշարված է, բայց պաշարված է ոչ թե քրիստոնեական աշխարհի կողմից, այլ նույնիսկ իսլամական աշխարհի կողմից, որը չի ուզում հանդուրժել թուրքական իսլամական խալիֆայության հեռանկարը կամ 20-րդ դարի քեմալական Թուրքիայում սուննի իսլամի էթնիկացված, իսկ Էրդողանի Թուրքիայում նեո-օսմանացվող թրքացված իսլամի կերակայության հայտը, չնայած թուրքական թերթերը նախապես գրել էին, որ առաջին նամազին հրավիրված է նաև Իլհամ Ալիևը, նամազը հերարցակելիս այդ մասին, այդ թվում Իլհամ Ալիևի ներկայության մասին չի խոսվել։ Լռելու անհրաժեշտության տարբերակներ կարող են լինել. Ա. Այա Սոֆիան վերաբացվում էր ուղափառ քրիստոնեության տաճարում, և Ալիևը կարող էր տագնապել ուղափառ Ռուսաստանի դեմ ակնհայտ մարտահրավերից։ Բ. Արցախի հակամարտության կարգավորման Մինսկի խմբի երկրները գլխավորապես քրիստոնյա երկրներ են, իսկ համանախագահների երիակը, հատկապես Միացյալ Նահանգները և Ֆրանսիան, բարձրաձայն դժգոհել են Այա Սոֆիան մզկիթի վերածելու Էրդողանի գործողություններից։ Գ. Ադրբեջանական թրքության ինքնության առանցքը այնուամենայնիվ շիիզմն է, իսկ Այա Սոֆիան սուննի իսլամի խորհրդանշական հաղթանակի հավաստագրումն է։ Դ. Ադրբեջանը փորձում է չկիսել թուրքական իսլամի նեո-օսմանացման գաղափարը, տագնապելով սեփական ինքնության կորստից։ Այլ կերպ ասած, Իլհամ Ալիևն օգտվում է Էրդողանի ուժի օրենքից, բայց Թուրքիայի հետ հարաբերություններում փորձում է պահել թղթի օրենքի հարթակը։ Նյութի աղբյուր, լրագիր եմ։ Խնդրում ենք բաժանորդագրվել ալիքին և սեղմել լայք։